Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ռազմարվեստի թեմաներով քննարկումները շարունակում ենք Պայեստազորի գնդապետ, ռազմական փորձագետ Արծրուն Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Պարոն Հովանեսյան, 44-րդ պատերազմից հատկապես հետո մեզանում դեռևս ակտիվ քննարկվում են օդ փակելու, ցամաքային հոպը զարգացնելու ավիացիայի դերը, ցամաքային հոպի դերը։ Պետք է ասեմ, որ հաճախ դրանք մի քիչ էսպես պրիմիտիվացվում են, խոսակցությունը ամբողջ այդ մասնագիտական քննարկման փոխարեն բերում են խոսակցությունը, հասցնում են նրան, որ կոպիտ ասած տորը կամ պանցիրը ռուսական, հա, կամ օսան, դրանք կարող են բայրակթարների դեմ պայքարել, բայց մենք հասկանում ենք, որ չի կարելի նման այսպես այդպես նեղ ասպեկտով դիտարկել հարցը, շատ ավելի գլոբալ մոտեցում է պահանջվում, եւ այստեղ հետաքրքիր է այսօր հասկանալ, հա, իսկապես ինչքանով է հակաօդային պաշտպանության համակարգն առհասարակ իր լայն իմաստով կախված վերգետնյա հոպից, եւ հակառակը ինչքանով է այն կախված ավիացիայի զարգացումից, որն է այդ երկու բլոկերի, հա, այսպես պայմանական անվանենք, դերը, որն է ավելի կարևոր։ Տեսեք, շատ ցավոտ հարց եք տալիս, որը ես վստահ եմ, որ մեր հրտադպրի մեծ մասը նորից չի հասկանալու դուք ինչ ասեցիք եւ ես ինչ պարզաբանեցի։ Որովհետեւ ինքը այն նեղ մասնագիտական եւ բարդ հարցերից մեկն է, եւ պետք է ասեմ, որ գիտեք, իրականում 4-5-րդ սերնդի պատերազմների առանցքային 5 հարցերից մեկն է։ Այսպես ասած, չագերտավոր օթի եւ հակաօթի խնդիրը։ Եթե հաշվի առնենք ինչքանով են միֆականացվել բայրակթարները, երևի թե առաջնային հարցն է։ Այս պայն մեր հանրության համար միգուցե առաջնային է, բայց այն մարդով միֆականացրել է բայրակթարը եւ սպասելիք ունի հակաբայրակթարային ուժունից, միևնույն է, ինքը չի պատկերացնում ենք ինչի մասն ենք խոսում, որովհետեւ ամեն ինչ շատ հաճախ պրիմիտիվացվում է, ինչպես դուք եք ասում։ Տեսեք, ես շատ եմ ասել այն մասին, որ ինքս այդ ուսումնասիրությունները կատարել եմ դեռ 10 տարի առաջ, ռազմավեստի առաջի հատորը ամբողջովին նվիրված է դրան։ Ինքը մեր միջավայրում առաջացրեց բավականին մասնագիտական, այսպես ասած, ֆուրորային հակազդեցություն, որովհետև մեր միջավայրում գերակայող էր ցամաքային հոպի ամենակարողության տեսակետը։ Եվ երբ որ ես իմ հարցազրույցներում էլի ժամանակի սղության պատճառով չեմ կարողանում մանրամասն պարզաբանել եւ մասնագիտական ընկալում բոլորը չի որ ունեն, երբ որ ասում եմ ցամաքային հոպը, այսպես կարճ ու ասում եմ շատ հաճախ կպնողական տոնով, ասում եմ ցամաքային հոպը երբեք չի կարող օդ փակել, պայմանական ասած, միանգամից ողջանում եմ այսպես սուր մտքային բախում, հիմա էլ եմ ասում, այն մարդիկ, ովքեր կարծում են, որ ցամաքային հոպը կարող է օդ փակել, ներողություն, իրանք դիլետանտ են ուղակի, ուզում են լինեն 3, 4 կամ 5 աստղանի մեծ աստղանի մարդիկ, իրական չի, իրանք դիլետանտ են, որովհետև աշխարհի պրակտիկան PR-ը հանած մաքուր ռազմագիտական թվային մաթեմատիկական անալիտիկան ժամանակի ընթացքում դա է ապացուցել, եւ ֆիզիկայի օրենքներին դեմ չես կարող գնալ, միշտ վերևից իջնողը ունի ֆիզիկայի առավելություն, որովհետև 1 կիլոգրամ իրը վերևից ներքև շպրտելը նետելն ավելի ջուրին է, քան այդ 1 կիլոգրամանոց, նույնիսկ կես կիլոգրամանոց իրը ներքևից նույն բարձրությամբ վերև շպրտելը։ Սա պարզ լուծում է, թվում է, թե ինչ կապ ունի մասածը, ուղղակի ես պարզացված եմ։ Ինչ ասես, փորձեցին հորինել, բերել եւ այլն եւ այլն, հիմա էլ երբ որ ես փաստարկված ապացուցել եմ գրքումս, որ պատմության ընթացքում բոլոր հնարավոր տեխնոլոգիական զարգացման փուլերում ինչպիսին եղել է հակաօդային պաշտպանությունը, եթե նույն մակարդակին եղել է օդուժը, օդուժը միշտ հաղթել է, հիմա էլ մեջ են բերում ինչ-որ նոր տրենդ է սկսվել, միջերկրյա Արցախյան պատերազմից հետո, նաև ռուսական փորձագիտական շրջանակներում, բա գիտեք, վատ հոպը միշտ պարտվելու է, պետք է դրամար լավ հոպ ունենաս, իսկ որն է լավ հոպի բանաձևը ցամաքային, հիմա գիտեք ինչ թվերից են խոսում, ուրեմն նոր բարակապակցությունները ծնվել մասնագիտական շրջանակներում, ասում են, փորձեմ հայերեն էլի թարգմանել ասեմ, բազմա էշելոն եւ բազմա կապուղային եւ բազմա հաճախակությամբ հոպ, ասեմ մոտապես է սա, մնագա էշելոնին բոլորս գիտենք ինչի նկատի ունեին, ես բայց ես եկ փորձեմ հաստատել, մարդիկ պարզ հասկանան, մնագա կանալին էլ գիտեինք ինչ էր, հիմա բազմա հաճախականությամբ, այսպես ասած, մնագա չիստոտնի եւ այլն, պարզվում է, որ որպեսի ավելի ապահով լինես,
պիտի բոլոր սերունդի հոպերը նորից իրար հետ դնես կիրառես, ասինքն բավական չի ունենալ օրինակ տոր, բավական չի ունենալ միլիմետրալ դիապազոնով աշխատող հոպ եւ հայտնաբերման ռադիոկայաններ, պիտի միատել մետրային ունենաս, որպեսզի ստրեսներին էլ բռնես, ասինքն ստրես եթե ընդդեղից վախենում ես, ստեղ չի կարող աշխատի, պիտի էս էլ պահես, ասինքն դու գիտես ինչա նշանակում։ Հիմա պատկերացրեք պարզ, այսպես ասած բարը պաշարով ասեմ մեր հոստատողների համար, դիցուկ ունեք 100 քառակուսի մետր տարած, որը պիտի պահեք, շատ հրապուրիչ է ունենալ մի հատ հոպ միջոց, որը ծածկում է 100 քառակուսի մետր, հա, օրինակ պայմանական վերցնենք, այս 400-ը ծածկում է 100 քառակուսի մետր, ճիշտ է, ըստ այս դոկտրինայի, նորություն չի, 50 տարվա սովետական դոկտրինա է, պետք է ունենալ մի հատ 100 ծածկող, բայց որպեսզի էշելոնները լրիվ ապահովես, պիտի ամեն դեպքում ցանկալի երկու հատ ունենալ, որ մեկը մյուսին, այսպես ասում են, այսպես փող ծածկեն, այսինքն լրացնել, շերտեր, եւ մի հատ Իրանից մի աշճան ներքև, օրինակ բուկի մագարտագին ենք չէ խոսում, քանի 100 քառակուսի մետր դիցուկ պայմանական տարածքը, քանի բուկ է պետք որ ծածկի, ասենք եթե հաշվենք այս վերևինը չկար, չէ՞, պայմանական պետք է հաշվես, որ ինչ չկա, մի հատ նորից միջին հեռահարությամբ համալիրներով պետք է ծածկես այդ 100-ը, այստեղ կարող է 2 բուկը ծածկեր, ուրեմն պետք է ունենալ 4 բուկ փող ծածկելու համար նորից, 4 հատ էլ սրանից, իջանք ներքև, տորը քանի հատ կա ծածկեր 100 քառակուսին, ու պայմանական մոտավորապես 10, իմիջելոց հենց այդպես էլ կա, այս 300-ը, այս 400-ը համակարգերը քանի հատ որ կիրառվում են, դոկտրինայի համաձայն մոտավորապես 2 անգամ շատ պետք է կիրառվի բուկ նույն տեղամասում, 10 անգամ շատ տոր, 15-ից 20 անգամ շատ պանցիր, ինչքան խոցման տիրույթը փոքրանում է, այո, իրաց քանակը մեծանում է եւ փող ծածկող բարձրությունների եւ էշելոնների հարցը պետք է անպայման դնես, ասենք ներողություն, սա հսկայական ահռելի ծախսեր են, սա դեռ ամբողջը չի, ավելի հեշտ չէ, սա դեռ ամբողջը չի, այդ գումարին եթե մենք խոսում ենք բարդ տարածքի մասին, ինչպես օրինակ մերն է, դերեր, ծորեր եւ այլն, այո, պարտադիր պետք է ունենալ բոլոր հավանական էշելոնների եւ անցքերով մտնելու կանխարգելման համար առանձին հատիկավոր միջոցներ, որոնք տեղակայված են այդտեղ, ասենք օրինակ տորերը պետք է մշտապես ինչ-որ ձորակների մոտ լինեն, հերթապահեն եւ այլն, բացի դրանից պետք է ունենալ անպայման այս բոլորը իրար կապող, այս բոլորի առանձնահատուկ բաց տեղերը փակող առանձին ռադիոտեղորոշման կայաններ, որոնք համակարգի մեջ չեն, այսինքն լրիվ առանձին ռադիոլոկացիոն կայան է դրած, որը մի հատ գլոբալ հայտնաբերման եւ սեկտորային հայտնաբերման համար պետք է աշխատի, ինֆորմացիան տա այս ամեն ինչին, հաշվի առնելով որ ժամանակակից տեխնոլոգիաներում ռադիոկտոնային ալիք թողարկել է, հեռարձակել է, խոցելի է դարձնում քեզ, ցանկացած հոպի կամ ավիացիայի խոցել է, չէ՞, դարձնում որ դու ինքդ հեռարձակող ես, պետք է կիրառել սրանց այդ սերտորեն կիրառել пассив հայտնաբերման միջոցները, ժողովրդական բառապաշարով ասած ավտոբազաները, այսինքն մի հատ երկու հատ դիվիզիոնի պետք է հասնի, մի հատ երկու հատ ավտոբազա, որովհետեւ շատ հաճախ իրատեղը չմատնելու համար ինքը անջատած պահի ավտոբազան դիմացինի հերարձակողին գտնի, ինֆորմացիան տա սրան, հասկացա՞ք չէ՞ ինչ, այսինքն դե հաշվեք մի հատ էլ ավտոբազաների քանակ, մի հատ էլ հաշվեք որ քանակ եթե մեծանում է հոպ միջոցների, պետք է անպայման ավտոմատացված կառավարման կետեր ու կենտրոններ լինեն, որ բոլորին սրանց բաժանեն գործերը, որ հանգարց միավել մեկը մյուսին չկրակի, սեպական ավիացիան չխոցի, յուրային եւ հակառակորդ չխոցի, նույն թիրախի վրա ալիմաստի 2-3 դիվիզիոն չկրակեն, էս ամբողջ ասիկեն թվայնացման ցանցային կառավարման մի հատ բազա պետք է ստեղծվի, սա գիտեք ինչ մասն է խոսքը, սա սարսափելի բան է, ես դες ասեմ որ Հայաստանի Հանրապետության նույնիսկ առանց Արցախի, առանց պայմանական ասում ես 30000 քառակուսի կիլոմետրի համար ամենա այսպես թռուցիկ հաշվարկներով այս խտության համար հարկավոր է մոտավորապես մի 4-ից 5 միլիարդ դոլար գումար միայն մեկ անգամյա ձեռքբերումների համար, այսինքն են ընդհանրացիկ սպասարկումներ եւ այլ եւ այլ, անձնակազմ պատրաստել, պատրաստություն, քանին դեռ պետք է պատրաստի, ես դրա մասին չեմ խոսում, որբիսի իմ խոսքերս ինչ որ ֆանտաստիկ չթվան, մարդկանց ասեմ որ այս տիպի խտության համար այդ թիվը ստացել ենք հետեւյալ սկզբունքով, դա մոտավորապես 2-ից 3 ուրեմն այս 400-ը են, մինչև 10 բուկ, մինչև 50 տոր, նույնքան պանցիր եւ այլն, այսպես իջեք ներքև մնացած ամեն ինչով, առանձին մի 5-6 ավտոբազա, առանձին մի 20
այսպես ասած սեկտորային ռադիոդորոշման թվային կայաններ չհաշված այս ամեն ինչը հին սովետական, ինչպես բաները հոպի սպաները ասում են, ժուճկեքը, այսինքն են սովորական կայաններ, որոնք մետրային եւ սանտիմետրային դիապազոնում աշխատում են, օգնում են, որպեսզի անցքեր չլինեն։ Ուրեմն հարգելիներս, աշխարհի ցանկացած խտության փոփ համակարգ խոցվում է, որովհետեւ ցանկացած հոփ հաղթարվում է 6 կանոններով, հասարակ կանոններով։ 6 կանոններից ամենապրիմիտիվ կանոնը հետեւյալն է. Դիմացի հոպը ի վերջո այս բոլոր խտություններով հանդերձ պարզ ունի մի պարզ մաթեմատիկական ունակություն։ Միաժամանակյա խոցվող թիրախների մաթեմատիկական քանակ։ Այսինքն, այդ ամբողջ 5 միլիարդ դոլարը, որ ծախսեցիր, օրինակ պայմանական եմ ասում, չէ՞, 5 միլիարդ։ 5 միլիարդով ստացար 100 հատ լավ համակարգ, մեկը մյուսին ծածկում է վերևից, ներքևից, աչից, ծախից, փակում ամեն ինչ, ինքը ունի դիցուկ X թվով խոցելու հնարավորություն։ Օրինակ 1500 միաժամանակյա խոցում ցերեկային եւ գիշերային պայմաններում, ճիշտ է։ Հիմա այս 1500-ը ամբողջ տարածքի դա չէ վերաբերվում։ Այո, այդ 1500-ը չի վերաբերվում, չէ՞, մի առանձին վերցած մի հատ ինչ որ երկու բլրի արանքով, եթե կան։ Օրինակ, եթե երկու բլրի արանքով են ինչ որ մի հատվածում, ինչ որ մի տեղամասում, դա պայմանական ասած Աշոտկից մինչև Գյումրի, օրինակ եմ ասում, ինչ որ տեղամաս ենք վերցնում, այդ տեղամասին այդ 1500-ից բաժին ենք գնում, օրինակ 150-ը, պայմանական եմ ասում։ Այդ 150-ը հնարավոր է խոսել 150-ը թիրախ այդ ձորակներում, այդ ճակատում, չէ՞, պատերազմի։ Թշնամին ինչ է անում, թշնամին վերցնում է այդ տեղամասը եւ այնտեղ ուղարկում է 250 խոցող միջոց։ Դու կարաս իդեալում խոցես 150-ը, ճիշտ է։ Այո, այն 100-ը անցավ, անցավ, այդ 100-ը այս 150-ին խոցողներին ոչնչացրեց եւ ամբողջ կոնցեպցիան, այսինքն կոնցեպցիան փլուզվեց, բացվեց պատուհան։ Այդ պատանով մտան եւս ինչ որ X թիվ, սկսեցին խոսել կողքիններին, հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Սա պարզ լուծում եմ ասում։ Ես էստեղ չեմ մեջ բերում այն, որ ասենք մեկը կարասի, բա ռեբը, ժողովուրդ ջան, ինչ հիշեք, ռեբը էնպիսի բան է, ինչպես կա ներքևից վերև ռեբ, այնպես կա վերևից ներքև ռեբ։ Բա այդ վերևից ներքևի ռեբն էլ է աշխատում։ Վերցնում է կոնկրետ մի հատ պատուհան թիրախ, կոնկրետ համալիր, որը պետք է առաջինը խոցվի, որպեսզի բացվի նեղ պատուհան, եւ այդ կոնկրետ պատուանով գալիս է ռեբով ճնշում է տվյալ մեկ հատիկ տորը կամ պանցիրը կամ չգիտեմ ինչը, ճնշած պահում է, խոցում է, հետո սկսում է կողքիններին խոցել։ Այո, այսինքն դուք զրույցներում ենք ասածս ինչ է, ինչքան խոսեք ֆիզիկական հնարավորությունից, հիշեք, որ այդ ամեն ինչը վերևից էլ կա, նույն բաները, բա կեղծ թիրախները, լավ, այդ կոնցեպտն առաջ փողները այդքանը չեն հասկանում, եւ իր շահը որն է ի վերջո։ Ես ավելին հարցնեմ, տեսեք, բարդ է ասելը, հիմնական վերգետնյա հոպի կոնցեպցիայի, վերգետնյա հոպի վրա մեծ շեշտադրում դնելը, դա ավելի շատ խորթային ռազմական դպրոցի բանն է, մեծ հաշվով, հա, բայց նրանք էլ չէ ռեսուրսների խնդիր ունեին, նրանք չէին հասկանում, որ ավիացիան զարգացնելը շատ գլոբալ սա գալիս է մտածելակերպից։ Իհարկե հիմա մեր լսողը կարող է նույնիսկ ունել հակառակ ծայրահեղության մեջ, ասել լուրում փաստորեն ընդհանրապես պետքի ցամակային հոպը, չէ, հարգելի ցամակային հոպը միշտ պետք է, դա էլ ծայրահեղություն է, ուղղակի հույս դնել, որ ինքը հաստատ կփակի ամեն ինչ, այս է սխալը։ Ոչ մեկ չի ասում մի կունեցեք հոպ, ուղղակի մենք ասում ենք հոպը պիտի լինի չափավոր, արդարացնի իր ծախսերը, շատ գերածախս չլինի, որտեղ ինքը պաշտպանական ֆունկցիա կատարող համակարգ է, զուտ պաշտպանությամբ ռազմական գիտության կարևորագույն սկզբունքներից մեկն է, միայն պաշտպանությամբ հաղթանակ հասնել հնարավոր չի։ Հետևաբար դուք հարց տվեք ձեզ, 5 միլիարդ օրինակ դիցուկ ծախսեցիք մի հատ ֆունկցիայի վրա, ավելի լավ է 5 միլիարդ ունեք դուք, այնպես չի, որովե մեկ անսահմանափակ ռեսուրսներ ունի, ոչ մի պետություն։ Վերջում մենք էլ այդ 5 միլիարդ է, այնպես չի։ Այո, հիմա եթե դու 5 չասեմ, լավ, 1 միլիարդ հաշվենք, 1 միլիարդ պայմանական, որ ավելի այսպես բանալ էլի համեստիվ դառնա, 1 միլիարդ ունես, եթե դու ունես անսահմանափակ միլիարդներ, ցանկալի է 5 միլիարդ ստեղ ծախսել, 5 միլիարդ ավիացիա սարքել, 5 միլիարդ դիեզերական խմբավորում ստեղծել, 5 միլիարդ չգիտեմ ինչ անել, 5 միլիարդ էլ տոպելներ վերել դնել գետնի տակ, օրինակ եմ ասում։ Հասկանեք, որ հարցը դրա մասին չի, ցանկացած պետություն ունի սուղ միջոցներ, եւ եթե դու ընտրում ես օպտիմալ ծախսի եւ արդյունավետության մեջ, շատ ավելի ռազմական գիտության ոսկե կանոններից մեկն է ավելի լավ ունենալ այնպիսի զորատեսակ, որ ավելի ունիվերսալ է եւ հարցագողական է եւ պաշտպանողական է, որի վրա դրած գումարը ավելի արդարացված է, քան առանձին մեկ ֆունկցիա կատարող զորատեսակին։
Դրա համար աշխարհի առաջատար գների մեծամասնությունը, ծանրակ շիր մեծամասնությունը, հոպի այդ ծանր ֆունկցիաների մի մասը տալիս է բնույթով հարցագողական օդուժին, այսինքն օդուժին ինքը բնույթով հարցագողական զորատեսակ է, ճիշտ է, բայց քանի որ ինքը շատ տեխնոլոգիապես ունիվերսալ զորատեսակ է, ինքը հոպի խնդիրներ է կարողանում լուծել, դրա համար օրինակ ասպես ասենք հերահար բնագծի հոպ ֆունկցիաները, որը ցամաքային զորքերի սիրարները դնում են օրինակ մեծ կոմպլեքսների վրա, չէ՞, օրինակ այս 400-ի վրա, այս 500, այս 300, չգիտեմ, պետրիոտ եւ այլն եւ այլն, այս կոնցեպցիայի նախընտրողները դնում են հերահար պաշտպանության շատ այս համակարգերի վրա, ճիշտ է, օդուժի զարգացնողները այդ ֆունկցիաների մի մասը դնում են օդուժի վրա, այնպես չի որ այնտեղ չկան, ասենք Միացյալ Նահանգները կամ Իսրայելը, որ այս օդուժի կոնցեպցիայի ամենաշատ այսպես զարգացնող պետություններն են, այնպես չի, դեռ չունեն պետրիոտներ, իրանք ունեն պետրիոտներ, բայց այդքան խտություն չկա պետրիոտների եւ այդքան մեծ դեր դրած չի իրանց վրա։ Ի վերջո եկեք մի հասարակ այսպես բան հաշվի առնենք, եկեք թվարկենք իսրայելական բանակում արկա կամ ամերիկյան բանակում արկա վերգետնյա հոպ միջոցների տեսակներն ու քանակները, զուտ նաեւ հանրաճանաչության տեսանկյունից, հա, եւ հասկանանք թե ինչքան օթային արձակման միջոցներ ունեն, օթային արձակման միջոցները վստահ եմ բազմակի անգամ գերազանցում են, թե իրենց տեսակներով, թե ֆունկցիաներով, միանշանակ օթային գերակայ, տեսեք, ամեն իմիջով զսեմ, ամեն ինչ շատ պարզ որոշում է բյուջետի հոդվածների բաղդատումը, երբ որ նայում ես տվյալ պետության զորատեսակի տեսակարար կշիրը իր ներքի բանակիներում ինչքան է, այսինքն վերցնում ես դիցուկունի 100,000-ից բանակ պայմանական, ասած 100,000-ից քանի հազարը որ զորատեսակում է ծառայում, քեզ պարզ դառնում է տեսակարար կշիրը, իսկ երբ որ մի ավելի ամբողջական պատկեր ունես, հասկանալի է որ հետևագում եւ ավիացիոն նույն քանակի մարդ չեն ծառայում, վերցնում ես նաեւ բյուջեի ֆինանսական բաղադրիչը, այսինքն նայում ես 400,000-ով ցամակային զորքերին ինչքան գումար է տրված, օրինակ 50,000 օթուրին ինչքան գումար է տրված, եւ դու պարզ հասկանում ես, չէ՞, ամեն ինչը։ Վերջնում ես 4-5-րդ սերնդ ինքնաթիրների քանակը, ելի պարզ ամեն ինչ երևում է։ Հիմա ասեք դեք էս որն է, որ օրինակ Իսրայելի եթե օրինակով վերցնենք, Իսրայելը 4 եւ արդեն 5-րդ սերնդի կորզանիշների իր պարկով, այո, աշխարհում առաջատար տեղ է զբաղեցնում, եթե կարելի ասել 3-4 պետությունն է, երկրորդն է ընդհանրապես 5-րդ սերնդի ինքնաթիրների քանակով, ԱՄՆ-ից հետո։ Եվ պետք է ասել, որ այս սա շատ որոշիչ է։ Եվ երբ որ դու տեսնում ես, որ օրինակ այդ կորձանիշների վրա շատ հստակ է դրած հերահար բնագծի հոպի խնդիրը, ամեն ինչ պարզ է դառնում, այստեղ բարձրություն գոյություն չունի։ Ճիշտ է, Իսրայելը կոնկրետ լինելով փոքր ու խոցելի պետություն, հատկապես իրենց համար գլխավոր խնդիրը համարում են Իրանի բալիստիկ հրթիռները, իրենք ստեղծել են աշխարհում այս պահին երևի թե գոյություն ունեցող ամենախիտ հոպ եւ հագահարթիռային պաշտպանության համակարգը, բայց Իսրայելի պաշտպանական դոկտրինում շատ հստակ գրված է այդ ամեն ինչը, եւ իրենք նույնիսկ իրաց պաշտոնական դեմքերը բացահայտել են հայտարարում, որ Իսրայելի պաշտպանությունը Իրանի բալիստիկ հրթիռներից այս հոպ միջոցներով դա վերջին ծայրահեղ քայլն է, եթե բանը հասավ պատերազմին, որ պետք է Իրան արձակի այդ հերթիրները, մենք կհասցնենք ինչ պրևենտիվ օթային հարված, այսինքն Իսրայելն իսկ զբան է, ասում է, եթե ես զգացի դու ինձ վրա բալիստիկ հրթիռ ես արձակելու, իմ հետախուզական, իմ պլանավորման օրգանների, շտաբի եւ օթուժի գործողությունների արագության շնորհիվ ես կհասցնեմ կանխարգելի չարված, որ իմ վրա ուղարկվելիք պայմանական 1000 հրթիռների կեսը գոնե տեղում ոչնչացած լինեմ։ Աշխարհում չկա ավելի արդյունավետ հակաօթային պաշտպանության համակարգ, քան պրևենտիվ ոչնչացնել ապագա օթային հարձակման միջոցները, որոնք դիգան քո վրա։ Սա այս պաշտպանության ողնաշարն է։ Եթե դու ես ողնաշարից շեղվում ես ու սկսում ես մտածել, թե կարող եմ մի հատ 300 ավել քիչ եմ առնեմ, մի հատ էլ առնեմ, դու վերջում ունալու ես փակուղի։ Այսինքն այն խոսակցությունները, որ այն 4:30 ինչի առաք այդքան թանկ դրապապարը, ես չեմ ուզում վերադառնանք մենք մեր շատ ներողություն արդարությունս համար պրիմիտիվ խոսակցությունների տիրույթ, սա պրիմիտիվ։ Եկեք իրեն իրենց անունով կոչենք։ Այս մեր տիրույթում բնականաբար այս խոսակցությունը գնալու է, բայց
Այո, առարկայորեն դա դրա մասին է խոսքը, որ մեզ պետք է շատ ավելի վաղուց զարգացնել ավիացիա, մեզ պետք է ավիացիան զարգացնել միջերկրից հայեցակարգային, սա ինչ է նշանակում։ Ոչ թե ինչ որ դրվագային։ Դրվագային չպետք լիներ, պետք լիներ կոնկրետ, պետք որոշվեր ժամանակ, պետք որոշվեր թե քանի կորտոնիչ է մեզ պետք, իրաց տեղակայման վայրերով, իրաց պահեստային օդանավակայաններով, իրաց սպասարկումով, իրաց օդաչներով, իրաց սպառազինությունով եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ այն ժամանակ, երբ որ դուք ունենայիր օրինակ 1-2 էսկադրիլիա Su-30-ների, պատկերացնես դա ինչի մասն է խոսքը։ Ես երազելի Իսրայելից չեմ խոսում, որտեղ կա 10-15 էսկադրիլիա։ Ես խոսում եմ 1-2 էսկադրիլիայի մասին, այսինքն 20-25 ինքնաթիռի մասին է խոսքը։ 12-ից 24, ասես ասեմ, լավ։ 2 էսկադրիլիա Su-30, որոնց օթաչուները, ասենք, ամեն մի օթաչուն այդ ինքնաթիռը արդեն գոնե մի 150-200 ժամ արդեն յուրացրել էր, եւ 200 ժամ յուրացնելուց հետո այդ կորցանիչով ինքը կարողանում էր խնդ լուծել գերգրի օթից մինչեւ մի քանի 100 կիլոմետրանոց հարվածներ հասցնել գետնի վրա, օթից մինչեւ մի քանի 100 կամ 200 կիլոմետրի վրա խոցել ցանկացած հակառակորդի թրջող սարք, այդ թվում նաեւ շատ հաճախ մեզ համար շատ ահռելի վտանգ ներկայացնող ատսների կայանները կամ մեծ ատսները օթում նույնիսկ խոցել, երբ որ այդ կորտանիչը կարող էր ապահովել հակառակորդի հոպի կոտրելը ինչ որ նեղ տեղամասում եւ այդտեղ կմտնեին քո ատսները կհարվածեին, այսինքն այդ բազմակոմբինացիոն օպերացիայի գլխավոր դերը կկատարեր ինք, հետո կմտնեին խաղի մեջ ատսները, օրինակ, կամ ուրիշ միջոցներ, այդ ժամանակ բնականաբար ոչ մեկի մոտ հարց չէր առաջանա, բայց հարց տվողները շատ հաճախ սովորական հարց տվողների մասին խոսում են, նպատակաուղված մանիպուլյացիա անողների մասին չեմ խոսում, ես խոսում եմ սովորական մարդկանց մասին, իրանք որ հարց են տալիս, բա բերեցիք, բա ինչի եւ այլն եւ այլն, ժողովուրդ ջան, բերեցին, որովհետեւ այդպես եղավ, որովհետեւ նախ ուշ բերեցին, քիչ բերեցին, եւ ցավոք սրտի հարցը միայն այս խնդրը մենակ Su-30-ին ինչի վերաբերվում։ Ես ասել եմ, նորից եմ կրկնում, 2012 թվականից հետո էր Հայաստան սկսել զինվել քիչ թե շատ նորմալ ժամանակի զինատեսակներով, գրեթե բոլոր նմանատիպ զինատեսակներ ուղղել են նույն ճակատագիրը, բերվել են քիչ, բերվել են ուշ, լավ չեն յուրացվել եւ խնդիրը չեն կարծե մինչեւ չկատարեն։ Հասկանալի է, որ նույն խնդիրը կար ուրիշ զինատեսակների հետ, Սմերչի հետ, Տորի հետ, նաեւ հարձակողական, նաեւ պաշտպանողականը, չէ՞։ Բայց երբ որ դուք վերցնում եք, փորձում եք մեկը մյուսով լրացնեք, ասեք, դե որ այտենցա, քան որ քիչ գումար ունեինք, ուրեմն չբերեիք 30, բերեիք տոր, կամ չբերեիք տոր, բերեիք օրինակ համար Սմերչ, հիմա այդպես կարելի անդադար վիճել, դա պրիմիտիվ վեճ է, հիմա այդպես որ վիճենք, կարող է բարձր որ ոչի բանը չպետք բերեինք, դի բերեինք մենայն D30, օրինակ տարբերակ է, գտնվեն հաստա D30 սիրողնես, այսինքն ինքը աբսուրդ ոչ մասնագիտական խոսակցություն է, ժամանակակից պատերազմում օթային հարցակման միջոցները գերակայող են, ինչքան էլ որ մեզ դա դուր չգա շատ հաճախ, որովհետև մենք ունենք ցամակային եւ пассив ու պաշտպանողական մտածելակերպով բանակաշինության պատկերացումներ։ Պարոն Նովանցյան, մի էսպիսի հարց, եթե մենք համեմատում ենք վերգետնյա հոբ համակարգերի ավիացիայի հետ անձնակազմի պատրաստման տեսանկյունից, ռեսուրսների ծախսման ժամանակի եւ այլ տարբերությունը շատ մեծ է, ասենք։ Առանձին եւ հոբ լավ մասնագետ բան։ Առանձին վերցրած չեմ կարող համոդել, դե բնականաբար տեսեք, ասենք, մեկ օթաչուն կարող ավելի թանկ նստել, քան օրինակ ինչ ասեմ, մարդ։ Մեկ, ասենք, տորի օպերատորը։ Տորի օպերատորը թանկ նստել, բայց եթե հաշվի առնենք, որ տորերը ինքնաթիռի քանակով չեն լինում, սովորաբար համատուցի մեջ նորմալ պետության մեջ, ասենք, մեկ կորտանիչին բաժինը հասնելու մի 5-6 տոր, չէ՞, բնականաբար, ասենք, եթե Իսրայել օրինակը վերցնենք, օրինակ, ել չեմ ասում, եթե ռուսական դպրոց վերցնենք, ավելի շատ նույնիսկ, ասենք, ռուսական դպրոցը, որը սիրում է ցամակային հոբ, այնտեղ կարող է մեկ Su-30 կորտանիչին իրաց պետությունում բաժինը հասնի 10-15 հատ պանցիր կամ տոր, այս պարագայում ընդհանրապես համատելու չի, հետո ցամակային հոբի մասնագետը մի օպերատորով չի ավարտվում, է տեսեք, վերցնենք այսպեսի մի բան, նախ օթուժնել հոբնել իրենց մասնագետները մեծ հաշվով բարձր տեխնիկական կրթություն պետք ունենան, լավ տեխնիկական կրթություն, երկուսի պարագայում էլ մաթեմատիկան, ֆիզիկան գիտելիքները շատ կարևոր են, այնպես չի որ այնտեղ չէ լի թեթև այլ այդ գիտելիքները, եւ հետո
ես միշտ ասել եմ ու եմ ասում, ավիացիայի վրա դրված եւ ծախսված գումարը դա ոչ մի բանից համատելի չի, որովհետեւ ավիացիայի վրա ծախսած գումարը չի կարելի պրիմիտիվացնել մինչեւ կոնկրետ մենակ հոբի վրա դրած գումարի։ Ավիացիայի վրա դրած գումարը, եթե դուք ուզում եք կոնկրետ զորատեսակների ծախսով նայեք, դա եւ հոբն է, եւ հրետանին է, եւ ռեպն է։ Դեպերեք էս 3-ի վրա դրած ծախսած գումարները ամբողջացրեք նոր համատեք ավիացիայի հետ։ Հաստատ ավիացիան շահում է։ Բայց նույնիսկ սա չի հարցը։ Ես երկրորդ հատորիս մեջ կառավարման համակարգերի մշակույթ վերնագրով, եթե չեմ սխալվում, այս վերնագիրը այդպիսին է, ունեմ մի ենթագլուխ, որտեղ մանրամասն պատմում եմ, թե պետությունների բանակաշինության մոդելների մեջ ինչքան կարևոր զորքերի կառավարման համակարգերը եւ մշակույթի տարբերությունը։ Սա շատ կարևոր ենթագլուխ է իմ գրքում, որտեղ ես օրինակ եմ բերել, թե վերջին 50 տարում պետությունները իրենց ռազմաքաղաքական ղեկավարության վերնախավը ինչ զորատեսակների գերակշիռ մասն են վերև բարձրացել եւ ինչպես է դա ազդել մտածելակերպի մտահորիզոնի լայնության վրա։ Թող չնեղանան ցամաքային զորքերի այսպես ծառայողները, ես ինքս հրետանավոր եմ եղել եւ չեմ նեղանում դրանից, բայց կա դարաճշմարտություն, որը լավագույնս արտահայտել են երկու զինվորականներ կամ զինվորական տեսաբաններ, մեկը Little Heart-ը բրիտանացի, մյուսը երկրորդ համաշխարհային ժամանակ Լուտվաֆեի վերջին շտաբի պետ գեներալ Կոլերը, որ մի քանի ամիս է եղել շտաբպետի պաշտոնում, շատ տաղանդավոր զորավար է, իտարքիր միտք ունի, ասում է ցանկացած զորատեսակի զինվորական մտածում է իր զորատեսակի զենքերի գործողության հերահարությամբ եւ արագությամբ, իսկ մտածելու հերահարությունն ու արագությունը ասում եք ինչի նկատում են, չէ՞։ Եվ օրինակ է բերում, շատ լավ, ասում է ինչ է 50 կիլոմետրը ցամաքային զորքերի գեներալի համար, հսկայական 20,000 նոտ զորք ճակատ, որին մտահոգում են աչիցով կլինի, ձախիցով կլինի, հանգարս իրեն չթևանցեն, չշրջանցեն, թիկուն կապահովեն, մի խոսքով բարդ մի պրոբլեմ 50 կիլոմետրը ցամաքային զորքերի համար, չէ՞։ Ասում է իսկ ինչ է այդ նույն 50 կիլոմետրը նավաստի, ինչ որ մի լեյցելանտի համար, ընդամենը մի քանի ժամվա նավարկելու հեռահարություն կամ մի հատ լավ հրետանային համազարգի հեռահարություն, այն ժամանակ լինկորները գիտեք էլի, այդքան էին, հա, իսկ ինչ է 50 կիլոմետր, ասում է ավիատոր ինչ որ լեյցենանտի համար, ընդամենը մի բթի լայնք քարտեզի վրա կամ 10 ռոպեանոց թռիչք, այսինքն արդեն մտածողության մեջ է, մտածողության լրիվ ուրիշ մակարդակի մասին ենք խոսում, ավիատորների դպրոց, հզոր դպրոց ունեցող պետությունների բանակային վերնախավը տարիներ հետո լրիվ ուրիշ հեռահար լայնախո տեսադաշտ ունեցող մարդիկ են դառնում։ Սա է շատ կարևոր, որ մենք իմ կարծիքով պետք է անենք դեռ պատերազմի առաջին պատերազմից հետո եւ դժբախտաբար չենք արել սա։ Մենք ունենալով խորհրդային միջան ժամանակ փայլուն ավիատոր հայեր, ավիացիայի այսպես ասած ակումբներում կանգնած հզոր հայեր, մենք գնացել ենք այս փակուղային մոտեցումով ցամաքային զորքերի գերակայություն, օթուժի թանկարժեքություն, չակերտավոր ասած, որը որ շատ մեծ սխալ նստեց մեր վրա, եւ հիմա տեսեք, օրինակ պետք է ազնվորեն ասել, որ խորհրդանության փլուզումից հետո իմիջով ռուսական վերնախավում էլ կարես մտայնությունը, որ օթուժը շատ թանկ, անիմաստ զորատեսակ է, կանք նապացես, որ իրենք սխալվել են, եւ բարեբախտաբար այսօր բարեբախտաբար եմ ասում, ռուսական վերնախավը, բանակային վերնախավը սկսել է ուշքի գալ, լավ։ Մենք Սիրիայում դա տեսանք, երբ որ հիմնական կարծես թե այո, եւ պատասխանատվությունը կանցնի վրա։ Ապրեք, երբ որ լուրերից չէր իջնում VKS, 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 VKS-ը դարել էր հաղթանակի սիմվոլ, հասկանում եք, հատուկ նշանակության հրամանատարություն, սիլի սպեցիալի խապերացի եւ VKS, այսինքն սա փոխեց 5-րդ սերնդի հիմնական տարերից մեկը, եւ գիտեք, բարեբախտաբար այսօր Ռուսաստանում շատ լավ գիտակցում են դա, շատ ծանր են տանում 90-ականների սխալը, որ իրանք օրինակ մի 31-ի նման հիանալի ինքնաթիռ է կոպիտ ասած անտեսեցին, որը ի վիճակի էր ծածկեր օվկիանոսային եւ բևեռային լայնքերը, այսպես ասած ոչ մի ինքնաթիռ, այսօր Սու-35-ի ընտանիքը, Սու-28-ի ընտանիքը ի վիճակի չի հյուսային բևեռը փակել։ Իդեպ մի 31-ի կոնցեպցիան նրանք լրջորեն բանը ռեանիմացրել են արդեն։ Այո, այս պահին զբաղվում են, բայց խնդրը գիտեք ինչու՞ն է, արտադրության կարծես գիծը չկա այլևս, ասիկեն զրոյից արտադրել այս պահին հնարավոր չի, բայց ինձ թվում է կարող է եղած կանե մոդեռնիզացնել։ Եղած քանակը չափազանց քիչ է, որովհետև
այսօր իրենց շատ համար շատ պետք է նաև կինժալները կիրառող պլատֆորմ, իսկ հիպերձայնային, իսկ MiG31-ը կինժալների կիրառման լավագույն պլատֆորմն է այս պահին, որովհետև ունի կերձայնային արագություն, կրեյսեր, այսինքն մշտական արագություն։ Եվ շեղվեցինք թեմայից, բայց տեսեք, գանք նորից այս հարցին։ Ոչ մեկ չի ասում պետք չունենալ ցամաքային հոպ։ Ցամաքային հոպը պետք է լինի ցամաքային զորախմբերին, զորամասերին, զորատեսակներին պաշտպանող կարևոր կառույց։ Բայց ինքը պետք է լինի փոքր, ոչ ստատիկ ճկուն, այսինքն միշտ այս արագաշար եւ թվային տեխնոլոգիաների շնորհիվ կապված շատ ու շատերի հետ, այդ թվում նաեւ սեփական կորցանիշների հետ, սեփական ATS-ների հետ, եւ այս պարագայում ինքը ունի հաջողություն հասնելու հնարավորություն։ Պարոն Հովանեսյան, ես հասկանում եմ իհարկե, որ մեր երկրի հնարավորությունը շատ համեստ ցավոք սրտի, բայց այսպես իդեալական վիճակում քանի էսկադրիլիա կամ քանի միավոր կործանիչներ մենք պետք է ունենանք հաշվի առնելով մեր արչեվ ծառացած ռազմավարական մարտական խնդիրը։ Տեսեք, եթե այսպես եթե խոսում ենք կործանիչների քանակից, եւ երկրորդ որպես ենթահարց, բացի սու 30 ընտանիքի կործանիչները, մենք այլ տեսակներ եւս կան օթային արձակման միջոցների, կործանիչների, ռմբարկուների, գլուխայինների, մեզ էլ ինչ է պետք։ Եթե վերցնենք, որ մենք այսօր ուղղակի այլ տարբերակ չունենք, օրինակ առնել Սահաբի գրիպենը, որը մեր պետությունների իդեալական լուծում էր, ամենաիդեալական լուծումն էր, կենտրոնում ենք 30-ի վրա։ Իսկ ունում եմ տեսակետին, որ մեզ պետք է 1-2 ասկադրիլյա 30, որի հետ պետք է անպայման ունենալ, պարտադիր պետք է ունենալ ցանկալի ունենալ, ուրեմն առնվազն նույնքան գրոհիչ ինքնաթիռներ, որոնք սակայն մոդեռնիզացվեն այն աստիճան, որի վիճակի լինեն կիրառել, ուրեմն ղեկավարող հրթիռներ մարտավարական եւ օպերատիվ խորհրդի 25-ը ընտանիք, թե ունեն այդ 25-ի ընտանիքը պիտի կատարելագործվի այն աստիճան, որբիսի կարողանա թևերի տակ կիրառել 30-ի կիրառած զենքերի գոնե կեսը։ Հա, սրանց հետ պարտադիր պետք է ունենալ, ինքնաթիռների թեման փակեմ, ասնեմ ուղղաթիռներին, դեռ ATS-ներին էլի, սրանց հետ պարտադիր պետք է ունենալ վերջին շրջանում շատ կարևորվող եւ ապագայում մեծ դեր սպասվում այդպիսի ինքնաթիռներին թեթև մխոցավոր կործանիչները։ Մենք վերադառնում ենք 4-րդ երկրորդ համաշխարհային պատերազմի դարաշրջան, ինչքան էլ ծիծաղել լինի, ATS-ների դեմ պայքարը ստիպում է աշխարհին էժան կործանիչների կոնցեպցիան վերականգնել։ Մխոցավոր, պտուտակավոր շարժիչներով, այժմ Տուկանով օրինակը շատ լավն է, բրազիլական Տուկանոն, ամերիկյան Տեքսասը, այսպիսի փոքր ինքնաթիռներ կան։ Դրանք բացահայտում են հակառակորդի հոպի բաները։ Դրանք շատ լավ ֆունկցիա ունեն, տեսեք, երբ որ մեծ կործանիչը, դիցուկ 30-ը, չեզոքացնում է դիմացի ավիացիայի գլխավոր կործանիչներին, չեզոքացնում է ծանր հոպին, հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Ինքն է միակ գործիքը շախմատային թակուհին ծանր կործանիչն է։ Սա անփոխարինելի, ինչ ուզում են հորինել այսօր։ Գործը տալիս է փոքր կործանիչին։ Այդ փոքր կործանիչը ինչքան էժան լինի տվյալ պարագայում, այնքան ավելի բարձր համար հեշտ է, այսինքն կարող է դա փոխարինել օրինակ միաշարժիչանի F16 կամ F35-ը, որը ավելի փոքր է, բայց էս էլ կլինի, մխոցավորն էլ կաշխատի։ Ինչի՞, որտեղ մխոցավորի դերը այս դեպքում դառնում է հետևյալը. փնտրել, գտնել հակառակորդի ATS-ները օթում մեծ, փնտրել գտնել հակառակորդի ուղղաթիռները օթում։ Ինքը էս երկուսի դեմ շատ հեշտ պայքարելու է։ Ինչի՞, որտեղ ինքը ունենալու է բավականին լավ էլեկտրոնային համակարգ, որը թույլ կտա կիրառել միջին եւ փոքր հեռահարության օդ-օդ հրթիռներ եւ հեռանոթներ, որոնցով ինքը կխոցի ուղղաթիռներին։ Կարող է մի հարց առաջանալ, իսկ ինչի ուղղաթիռներին, բացատրեմ հարգելներս, որովհետեւ ուղղաթիռները եւ մեծ օդ միջինից մեծ ATS-ները լավ ռեաբիլիտացիոն կյանք են ստանալու շնորհիվ այնպիսի հրթիռերի, ինչպիսին են Spike Enelos-ը եւ շուտով ամերիկյան Jagm կոչված սերիան։ Jagm-ը եւ Spike Enelos-ը հեղափոխություն են իրականացրել, արդեն իրականացնում են այս գործում, որովհետեւ իրենք պայմանական եմ ասում, էլի, իրենց տարածքի բավականին մեծ խորության վրա, մինչեւ 10 կիլոմետր նույնիսկ, որովհետեւ դու ոչ մի բանով չկարնաս իրան խոցես, էլի գետնի վրա։ Նրանք չեն մտնում մեր հոպի խոցման տիրույթ, բայց ընդ էլ բարձրանում են շատ քիչ բարձրության վրա, շատ քիչ, որպեսզի հոպը չհասցնի ֆիքսի ու խոցի։
ասենք մինչև 500 մետր, 600 մետր կամ 1 կիլոմետր բարձրանում է վերև, արձակում է հրթիռը ու արագ իջնում է ներքև, արձակ ընդ որում կարող է համազարգով արձակի 4 հրթիռ ու արագ իջնի ներքև ինքը, 4 հրթիռը ինքն ուղղորդումով արհեստական բանականությունով գալիս են մինչև 30 կիլոմետր քո տարածք և խոցում են հոպ միջոցները, խոցում են դրամատարական կետերը, զրատանգային։ Ցածրտում ենք դրանել ենք բախվել։ Այո, մենք նորից ու նորից մեր վրա շատ կիրառվեց դա, ընդ որում մենք շատ հաճախ կներեկատվությունս համար չիմանալով կամ տգիտությամբ դա անվանում էինք ԱԹՍ, բայց դա ավելի շատ սպայկենելոսներն էին։ Եվ այս միջոցի դեմ ոչ մի բան չի կարողանել ցամակային հոպը։ Ոչ մի բան։ Ռեակցիայի ժամանակ շատ կարճ է։ Մենակ մխոցավոր այդ գործանիշները։ Կամ մեծը։ Մեծը։ Կամ մեծը հերվից։ Մեծի ծախսը երևի շատ կլինի։ Այո, մեծի ծախսը հերվից, եթե ինքը կարողանա խոցել։ Կամ փոքրերը։ Իշտանք ներքև, լավ ավիացիայի համար, լավ օդուժի համար, պետք է նրանցից բացի ունենալ հենց այդ նույն ուղղաթիռը, որ ես խոսեցի հակառակորդի մասին։ Այսինքն դու ունես փոքր տրանսպորտային ուղղաթիռ, ցանկալի է մինչև 6-8 տեղանոց, Էժան, եվրոպական, ամերիկյան, այսօր ռուսական մի 38-ը կա եւ այլն, ասենք անսատե բան, այսպիսի ուղղաթիռներ, որոնք իրենք տրանսպորտային ֆունկցիա են կատարում, բեռ են տանում մինչև մի տոննա կամ մի քիչ ավել, վիրավոր են տանում, զորք են տեղափոխում, եւ այլն, բայց թևերի տակից կարող են մինչև 4, 6, 8 հատիկ այդպիսի հրթիռներ արձակել։ Արագ հավաքվում է էսկադրիլյան կամ թե այսպես օղակը ուղղաթիռների 4, 6, 8, 10 ուղղաթիռ հելնում են համազարգը տալիս են ու իջնում են, գիտես, այդ օպերացիայի ժամանակ այդ համազարգը ինչ հարցեր կարող է լուծել։ Ահա որ իրենք օթանավակայան չունեն, որ օթանավակայանին խոցես, որտեղ ուզեն կնստեն, որտեղ ուզենան կբազավորվեն, հասկանում ես, շատ արագ մանևրող միջոցներ է։ Եվ իհարկե ԱԹՍ-ներ, ԱԹՍ-ներ բազմատեսակ, կործանիչի հետ աշխատող հզոր մեծ ԱԹՍ-ներից մինչև ամենափոքրը, որը զինվորի բռի միջից կարելի արձակել։ ԱԹՍ-ների մեծ քանակ խոցող մարտավարական խորության վրա մինչև 10-20 կիլոմետր անգամ առաջնագծից ոչ ավել, որոնք իժան լինեն, արհեստական բանականությունով լինեն, ունենան ընդհանրապես 1-2 կամ 3 կիլոգրամ պայթող մաս եւ հարցակվեն երամներով, համազարգերով, որի դեմ ոչ մի հոպ չի կարող աշխատել։ Ոչ մի հոպ չի կարող աշխատել։ Այդ տենց որ ինքը էլի գրասենք ցամակային հոպին, նորից նույն խնդիրն է, չէ՞, բարձրանում։ Պատկերացրեք, հարգելիս, այս 400-ը ամենահեռավոր էշելոնը պահող միջոց է, չէ՞։ Հետևից բուկեր, տորեր, եսիմինչեր։ Արձակվում է կորզանիչի վրայից մի հատ թևավոր հրթիռ, որը գալիս է, չի մտնում այս 400-ի գոտի, հասկանում եք, բարձրանում է վերև, կաբրի ռվանյայա կոչվում այս մարտավարությունը, բարձրացման ընթացքում ինքը պայթում է, արձակում է ԱԹՍ-ները, ԱԹՍ-ները իներցիայով շարունակում են վերև բարձրանալ, բավականին մոտենում են քեզ, այնտեղից սկսում են իրանք այսպես ճախրելով իջնել ներքև, իջնում են մի քանի 100 հատ, որոնք ունեն մի խնդիր, խոցել միայն հոպ միջոցների ռադիոտեղորոշման կայանները, հոպ միջոցներում անձնակազմ չի մահանում, ընդհանրապես, պատկերացնու՞մ եք, ամբողջ դիվիզիոնները նստած հոպի, բայց պատերազմը տանել տվեց։ Հա, բայց ոչ մեկ չի մեռել, ոչ մի հրթիռ չի ոչնչացել, բայց բոլորի ռադիոկայանները, բոլոր հայտնաբերման միջոցները փոքր մի 2 կիլոգրամանոց պայթող մասը գալի ծակում է, ընդ որում այդ դիվիզիոնը կարող է 3 ժամ հետո նորից մարտունակ դառնալ, բայց այդ ամբողջ խնդիրը այդ 3 ժամն է։ Այդ 3 ժամը մեջ ինքը խնդիրը փակվեց արդեն։ Այսպիսի հարցեր կան։ Քանի որ մենք ունենք հակառակորդ, նա այնտեղ եւս ինչ որ մշակումներ կան, տեղում չեն կանգնում, նորանոր ինչ-որ լուծումներ են բանանում, ի վերջո մենք նույն հարթության վրա պետք է գնանք նրանց այդ համակայլ, թե ինչ-որ ոչ ստանդարտ լուծումներ մոտեցում։ Տեսեք, ոչ ստանդարտ լուծումները ավելի շատ կարող են լինել իմ կարծիքով, ինչպես սիրում են ասել IT տեխնոլոգիաների մասնագետները, soft-ում, այսինքն ներսում, միջուկի մեջ։ Հա։ Ոչ ստանդարտ լուծումները կարող են լինել մարտավարական կիրառության մեջ, փոքր ԱԹՍ-ների սեփական արտադրության մեջ, այսինքն եթե մենք կարողանանք հյուրասնել այս տեխնոլոգիաները, ինքները սկսենք օրինակ massայաբար փոքր ԱԹՍ-ներ սարքել, շատ ավելի լավ կլինի։ Ես ստեղ եմ տեսնում, իսկ գլոբալ մեծ հարցերում ինչ որ առանձնահատուկ լուծում հնարավոր չի։ Հնարավոր չի կոնկրետ կորցանիչային ուժեղ պարկ ունեցող պետության դեմ առանց կորցանիչի պայքարել, դա անհնար երևույթ է։ Ոնոր ասեմ, դուք կարծում եմ, ենթադրում եմ, որոշակի ինֆորմացիա գուցե ինսայդով ունենակ։ Ինչ է կարծում առաջիկա տարիներին մեր բանակաշինության գործընթացում
ի վերջո այդ մոտեցումը կփոխվի, թե մենք կշարունակենք գնալ վերգետնյա հոբի զարգացման կոնցեպցիայով։ Չեմ կարող ասել, իմ կարծիքով, եթե մենք կատարենք ճիշտ հետևություններ 44-օրյա պատերազմից, եւ մենք ունենանք այնպիսի ղեկավարներ բանակի ներսում կոնկրետ, որոնք որ ժամանակից համաշխարհային միտումները տրամաբանությունը ճիշտ են հասկանում եւ վերլուծում, որոշումների կայացման ժամանակ էլ չգործեն նախքին մեթոդներով, որ ամեն ղեկավար ճիշտ է եւ չի քննարկվում իր ասածը, հասկանում եք ինչի նկատի ունեմ, եւ միջին օղակի գրագի հետ խելացի մասայի հետ հաճախ այսպես խորտակցություններ, քննարկումներ, փակ կոնֆերանսներ, դիսկուրսներ իրականացվեն ճշմարտությունը վերհանելու նպատակով, ապա կայացած որոշումները հաստատ ճիշտ կլինեն ու սխալ չեն լինի։ Ընդհանրապես գիտեք հարցը որն է, հարցը մենեջմենտի մեջ է։ Անսխալական ղեկավարներ չեն լինում։ Հարցը մոտեցման մեջ է, թե որ ղեկավարները ինչպես են հարցը լուծում։ Եթե միշտ մոտեցում եմսպես նա որ ես միշտ ճիշտ եմ ընդհանուր դեպի խելոքի ընդհանուր որոշումներին, նման մոտեցումով ամենախելացի պետությունը, ամենահարուստ պետությունը վերջում կրախի առաջ է կանգնում, չէ՞։ Այն պետությունում, որտեղ հակառակ պրոցեսներ, այսինքն մշակույթ խոսելու, քննարկելու, հարգելու մշակույթը կա, ենթակային լսելու մշակույթը կա, այնտեղ անկախ ռեսուրսներից հաջողությունը կարող է քիչ երկար տևի, բայց հաջողությունը գալիս է։ Սա պատմական ճշմարտություն է, որը երբեք այսպես չի բանալը։ Սա իհարկե չի վերաբերվում բացառ առանձին բացառիկ դեպքերին։ Ես ռազմական մենեջմենտ ունի բացառիկ դեպքեր, ֆորս մաժորային իրավիճակներ ունի, որտեղ պետք է արագ կոնկրետ կտրուկ որոշումներ կայացնել եւ խիստ որոշումներ կայացնել։ Եվ այդ դիսկուրսը քննարկումը լսելը չի ստացվելու զուտ ժամանակի եւ այլ պատճառներով։ Այս բանը հանում ենք, բայց այստեղ էլ նույնիսկ այդ ֆորս մաժորի ժամանակ էլ, եթե մշակույթը հիմքից այնպիսին է եկել, հետեւաբար այս ֆորս մաժորի ղեկավարը, որ պիտի մենակով որոշում կայացնի, ինքը հաստատ սխալ չի որոշում կայացնի, որ ինքը անցել է այն նախքին մշակույթը, ինքը վերև է բարձրացել, հիմա էլ դրա ժամանակը չկա, որ քննարկեմ, ինքը պետք է այսպես ուժեղ որոշում կայացնող լինի, ինքը բնականաբար ավելի շատ ճիշտ որոշում կայացնի, քան սխալ։ Այսպիսի մոտեցում կա կործանիչային ավիացիայի հակառակորդների կողմից, նրանք ասում են, որ մեր տարածքը Հայաստանի շատ փոքր է եւ այդ կործանիչները պարզապես չեն հասցնում նորմալ, այսպես մանևրել նորմալ թրեշերականացում։ Ներողություն եմ խնդրում, ծիծաղելի մոտեցում եմ, որտեղ Իսրայելի տարածքը Հայաստանի Հանրապետության տարածքից համար երկու անգամ փոքր է։ Ներողություն, ծով ունի։ Հա, բայց միշտ ծովի վրա է վթռնում։ Գուցե շատ հաճախ ծովի վրա է։ Չէ, չէ, լուրջ չի, որովհետև ինչ ասեմ, սովորական կորզանիչի կամ կորզանիչի զույգի այդ տարածքի պտույտը ինչքան է կազմում, մի քանի 100 մետր, այդ մի քանի 100 մետր Հայաստանում չկա պտտվելու համար։ Այդ անլուրջ խոսակցություն է, Աշոտ ջան, ես ասեմ, տարածքը լիովին հերիք է, նորմալ տարածքը իրականացնելու։ Տեսեք, տարածքի համար պրինտեզիան, որ ունեն, ավելի խելամիտ պրինտեզիան, հակառակը կողմի բանն է, օտանավականների քանակը։ Այդտեղ ես ընդունում եմ, կա օտանավականների խնդիր։ Բայց դրա համար հայցակարքային, որ զարգացվի ավիացիան, կգտնվեն պայստային օտարակայանների վերջնականների կառուցման եւ այլն, բազում լույս աշխարհը այդ հարցը միևնույնն է լուծել, անցել է, դա նորություն չի մեր։ Լավ, թրիչկի պահով հասկացանք։ Իսկ մենք ոչ միայն պետք է հաշվառենք, որ ոչ միայն թրճում են, այլ նաեւ որոշակի ուսումնական խոցումներ են իրականացնում, արտերի արցակումներ։ Այստեղ մենք բանի պոլիգոնի խնդիր չունենք տարածքի։ Դե ի՞նչն է խնդիրը, ասենք Հայաստանի Հանրապետության տարածքը այդքան փոքր չի, էլի որ ասենք 100-120 կիլոմետրանոց հերթիրը չկարողանաս օրինակ Մեղրիից արցակես Աշոցքի վրա կամ Աշոցքից Մեղրիի վրա։ Խնդիրը որն է, օթային թիրախը բարձրացրու Մեղրի, չգիտեմ, Աշոցքից հերթիրը արցակի։ Կխոցի, կխոցի, չի խոցի, չի խոցի։ Ժամանակակից հերթերն այնպեսի տեխնոլոգիաներով են ստեղծվում, որ ասենք եթե չի գնում հաստում թիրախին, ինքնա ոչնչանում է բարձրության վրա, որով այդ առարգայական էական վտանգ չի ներկայացնում։ Բացի դրանից հարգելի, այսօր կա համաշխարհային լավ փորձ միջազգային տարբեր հարթություններում դա օգտագործելու, ասենք շատ ու շատ փոքր պետությունները ՆԱՏՕ-ի անդամ ստանում են F-16 կամ F-35 հերթիրները արձակում են Նևադայի, ասենք, բաներում, անապատներում, ի՞նչն է խնդիրը, որ այնտեղ սովորում են գալիս։ Իհարկե, ասենք, լավ, մենք էլ կան անլուրջ հարցեր են, դրանք փոքր մարտավարական անլուրջ հարցեր են, որոնք ներողություն, բայց այդ անլուրջ հարցերը ցավոք սրտի բարձրացնում են բավականին լուրջ դեմքեր։ Դե, դա դրաման ժամանակին որ ուսադիրներով դրաման ժամանակին որ գիրք կարդային, այդպես չէր լինի։
Շատ լավ, շնորհակալ եմ, իսկապես հետաքրքիր էր, դեռ կարծում եմ արդեն ունենք այս ավիացիային անդրադառնալ, որովհետև ինձ էլ անձնապես շատ հետաքրքիր է այս զորատեսակը։ Լավ, ցտեսություն, ցտեսություն։